Հարգելի բարեկամներ, եթե հիշում եք, ձեզ խոստացել էինք ցուցադրել մարզական մի պատմություն, որի իրականացումը կկատարվի բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով։ Ուղևորություն Հոլանդիա։ Հենց Հոլանդիայի Շխիպոլ օդանավակայանից մեզ դիմավորեց Կամեկ Արմենիայի պրոֆեսիոնալ մարզիկ 19-ամյա Ռաս Սարգսյանը։ Հանդիպման առաջին պահից Ռազի առաջարկությամբ որոշվեց, որ մեր Հոլանդիայում գտնվելու ժամանակահատվածում կբնակվենք Ռաս Սարգսյանի բնակարանում։ Դա մեզ հնարավորություն կտա ավելի լավ ներկայացնելու Ռազին հայ հեռուստադիտողին։ Եվ իհարկե շարժվեցինք առաջ, ծանոթացանք և մեծ անհամբերությամբ սկսեցինք քննարկել մարզական աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները։ Քննարկեցինք մեր կայացած և կայանալիք ծրագրերը։ Ռազը պատրաստվում էր հաջորդ մենամարտում հանդես գալ աշխարհահռչակ թուրք մարզիկ Իդրիս Դեմիրցիի հետ։ Այսինքն պետք է տեղի ունենա մենամարտի և թուրքի միջև, և մենք պետք է ներողություն, ոչ թե պետք է, այլ պարտավոր ենք այդ կարևորագույն պահին լինել նրա կողքին, չէ՞ որ այդ մենամարտի պատասխանատվությունը ոչ միայն Ռազինն է, ոչ միայն Հայաստանի Կամեկ Ֆեդերացիայինը, այլ ամբողջ հայ ազգինը։ Հենց դրա համար էլ այսօր մենք Հոլանդիայում ենք, որպեսզի ներկա գտնվենք նաև նրա մարզումներին, նրա կողմից անցկացվող սեմինար մարզումներին, ծանոթանանք նրա առօրյային և իհարկե մասնակցենք այն մրցաշարին, որի ժամանակ Ռազ Սարգսյանը Հայաստանի եռագույն դրոշի ներքո պետք է մենամարտի Թուրքիան ներկայացնող մարզիկի հետ։ Եվ այս ամենն իհարկե կներկայացվի միայն ու միայն ATV հեռուստադիտողին Դինամիտ հաղորդաշարի եթերում։Ռազը բնակվում և մարզվում է Հոլանդիայում, իսկ Հոլանդիան այն երկիրն է, որտեղ այս մարզաձևն ամենազարգացածն է։ Աշխարհի ամենախոշոր և հարուստ մարզական ընկերությունները Կամեկը և It's Showtime-ն են, իսկ Կամեկի աշխարհի Grand Prix, Max և It's Showtime առաջնության հաղթողների առնվազն 90%-ը ազգությամբ հոլանդացի են կամ ներկայացնում են Հոլանդիան։ Կամեկը սկսած 1993 թվականից մինչ այժմ անցկացնում է Grand Prix առաջնություն, և այդ 18 տարիներից 15-ը հաղթել են հոլանդացիները, վաստակելով խոշոր դրամական պարգևատրություններ։ Ռազ Սարգսյանը այստեղ օրեկան 2-ից 3 պրոֆեսիոնալ մարզումներ անցկացնելով նպատակ ունի ունենալ այնպիսի համբավ, ինչպես Կամեկի աշխարհի Grand Prix առաջնության եռակի քառակի հաղթողներ Փիթեր Այերցը, Ռեմի Բոնյավսկին, Սեմիս Չիլտը և Էրնեստո Հյուստը։ Ռազ Սարգսյանի և նրա հոր Գագիկ Սարգսյանի շնորհիվ մենք կծանոթանանք նաև այդ աշխարհահռչակ մարզիկների հետ և կմասնակցենք նրանց կողմից անցկացվող սեմինար մարզումներին։ Ուղևորվեցինք Հեմսկերկ քաղաք, որտեղ բնակվում է Ռազ Սարգսյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, քանի որ քիչ հետո կուղևորվենք Բևերվայք քաղաք։ Կայցելենք այն մարզադպրոցը, որտեղ մարզվում է Ռազը, կմասնակցենք նրա մարզումներին և հնարավորություն կունենանք ծանոթանալ նաև նրա մարզիչ Հանս Նայմանի հետ։ Կազոյուշի իշի ծնվել է 1953 թվականին Ճապոնիայում, ներկայացում է Սեյդո Կայկան կարատեն։ Մարզիչն է եղել Հիդեիկո Աշիհարան։ Մեծ ու մեծ աշխատանքներ են կատարվել Կազոյուշի իշիի մտածածին գերհզոր ունակությունների շնորհիվ։ Լինելով առաջատար մարզիկ, Միստր Իշին հիմնադրել է համաշխարհային Կամեկ ընկերությունը, որի կազմակերպած մրցաշարերը սկսած 1993 թվականից մինչ այժմ եղել են աշխարհի ամենաբարձր վարկանիշ ունեցող առաջնությունները, և այդ առաջնություններում մասնակցել են աշխարհահռչակ պրոֆեսիոնալ մարզիկներ, որը սփռել է ամբողջ աշխարհում իր ներկայացումը, ծուցչությունները, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունը։ Հովհանես Ղուկասյան։
ծնվել է 1983 թվականին Հայաստանի Հանրապետությունում, սկսել է մարզվել արևելյան մարտարվեստներով 1993 թվականից, լինելով հարվածային տարբեր մարզաձևերից Հայաստանի և մի շարք միջազգային առաջնությունների հաղթող և հայ մարզասերների մոտ զգալով կամեկի մրցականոններով առաջնորդվելու պահանջարկը 2009 թվականի 9-րդ ամսի 9-ին հիմնադրել է Հայաստանի կամեկ ֆեդերացիան և գրեթե այս երկու տարիներին ծավալած կամեկ Արմենիայի գործունեությունը արժանացել է հարյուրավոր մարզիկների և միլիոնավոր հեռուստադիտողների ուշադրությանը և բարձր գնահատանքին։ թվականից ATV-ի դինամիտ հաղորդաշարի եթերում կամեկ Արմենիա ցուցադրում է Կազույոշի Իշիի կազմակերպած կամեկ աշխարհի առաջնությունները, որտեղ փայլում են նաև հայ մարզիկները։ Հովհանես Ղուկասյանի պրոֆեսիոնալ քաղաքականության շնորհիվ այսօր բազմաթիվ պրոֆեսիոնալ մարզիկներ աշխարհի տարբեր երկրներում մենամարտելով ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի կամեկ ֆեդերացիան։ ATV հեռուստաընկերությունը և Հայաստանի կամեկ ֆեդերացիան ներկայացնում են։ Հովհանես Ղուկասյանը Հոլանդիայում նախագիծը, հանդիպում Հայաստանի կամեկ ֆեդերացիան ներկայացնող պրոֆեսիոնալ մարզիկների հետ, հանդիպում աշխարհահռչակ մարզիկների և աշխարհահռչակ սպորտային կազմակերպությունների ղեկավարների հետ։ Այսուհետ ATV-ի եթերում յուրաքանչյուր շաբաթ 00:30-ին դիտեք Հոլանդիայի տարբեր քաղաքներում Հայաստանի կամեկ ֆեդերացիան ներկայացնող պրոֆեսիոնալ հայ մարզիկների. Ռաս Սարգսյան, K1 Armenia, Գագո Դրագո, K1 Armenia, Վարդան Մնացականյան, K1 Armenia, Սահակ Պարպարյան, K1 Armenia, Հարություն Մարատ և Անդրեյ Գրիգորյաններ, K1 Armenia, K1 Armenia, Գյորգյո և Արմեն Պետրոսյաններ, K1 Armenia, մասնակցություն նրանց սեմինար մարզումներին և մրցաշարերին։ Այցելություն նրանց մարզադպրոցները և իվերջո նրանց բնակարանները։ Կարևորագույններից կարևորները ATV-ի եթերում Հովհանես Ղուկասյանի մեկնաբանությամբ։ Միայն ATV-ի համար։